Čia, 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 oh, tokia namai. Į kitą kanalą paėmė. Martis Lipės atsina. Čia atšauka, bet į kitą kanalą. Օթաչուն ինքնաթիռից դուրս է, բայց լարվածությունը դրանից չի մեղմվում։ Յուրաքանչյուր թռիչքից առաջ նույն զգացողություններն են։ Թռչող սարքը ներքևից կկառավարեն, սակայն ադրենալինի պակաս չի լինի։ Ինքնաթիռի հնարավորություններով զարմացնելու իր հերթին է սպասում Գևորգ Մելքոնյանը։ Ավիամոդելավորումը հոբբի է դարձել։ Բարելիք են իմանացնում իր մեջ։ Բենզինով է։ Բենզինը։ Մոդելը մեզ կներկայացնեք։ Զբաչ 300 20 կուբ մոտորի համար է։ Բարձրությունը, արագությունը, ի՞նչ հնարավորություններ ունի, պարամետրերի մասին խոսենք։ Բարձրությունը ինչքան աչքը տեսնա, հեռավորությունը էլի նույն ձևի, տեխնիկական հնարավորությունները են ինչ որ թույլ է տալիս ամեն ինչ կարելի անել, արագությունը մոտավորապես 200-ից 300 կմ/ժ։ 600 գրամ քաշով Սու 27-ը թռիչքը հաջողությամբ ավարտեց։ Այս սարքը Գյումրու ավիամոդելային խմբակի սաներն են պատրաստել ընդամենը 1 ամսում։ Ուզում են միայն դիզայնը փոխել։ Ունի ինտերիերից էլեմենտներ, որոնց միջոցով նա ինքը կառավարվում է, ուրտի միջոցով նա գազով գազն է, էլեմենտներն են շարժվում։ Այստեղ նրա ռեգուլյատորն է, ռեգուլյատորը եւ ռեմնիկը։ Ռազմական ուղղաթիռն օդ չի բարձրանա թռիչքի համար նախատեսված չէ։ Ավիամոդելավորմամբ զբաղվող Արամ Թովմասյանն այս մոդելը 22 տարեկանում է պատրաստել։ Ուղղաթիռը նվիրել էր ծանոթներից մեկին, հետո փոշմանել ու ետ է վերցրել։ Պատրաստելուց թե հիմնականում շատ բան եմ օգտագործել, նկարներ, տեխնիկական ինչ-որ դոկումենտացիաներ, հնարավորինչափ նման է եղել էլի ինքը։ Fly Fest Գյումրի 2018 փառատոնը համախմբել էր հանրապետության տարբեր քաղաքների ավիամոդելավորողներին։ Այս տարի աշխարհագրությունն ընդլայնվել է, ավելացել է նաև մասնակիցների թիվը։ 17 թիմ է գրանցվել, բոլոր ելույթները ցուցադրական են։ Ամեն մեկը իր տարիքի ուրախություններն ունի։ Մոդել կար տեսակ ինչ բարձրությամբ է թռնում, մոդել կա ուղղակի բարձր պիլոտաժի ֆիգուրներ չադարելու համար ավելի հարմար։ Ո պիլոտները հոյակապ օտաչուներ են, կարող են ճարավարել նորմալ։ Գյումրիում ավիամոդելավորման առաջին խմբակը 1950-ականներին է գործել։ Փառատոնի անցկացումը փորձի փոխանակում ու զարգացում ապահովելու նպատակ ունի։ Fly Fest-ն ամենամիամիջոցառման է վերածվել։ Նազել Ելբակյան, Արթուր Մարկարյան, այսօր։